Բարև բոլորին, ժողովուրդ ջան։ Այսօր ես ձեր հետ եմ, ինչպես միշտ, Հակոբը։ Մենք էլի կխաղանք այս մեր հիանալի գյուղում, մեր այս գոյատևումը։ Չգիտեմ, դաժե գոյատևում ա թե ինչ ա, բայց շատ ա դուրս գալի։ Հիմա կհասնենք այն ինչ ա այնտեղ։ Հեսա գնանք ցույց տամ, մեր գյուղում լիքը փոփոխություններ են եղել։ Գալիս ենք ստեղ, ու ստեղ ինչ որ պատ ա սենց։ Ստեղ են մեր աստիճաններն ա, այս ջարդվեց։ Մի հատն էլ ա ջարդվել, պետք ա գյուղապետին ասենք բերեն դնեն։ Իջնում ենք ներքև հանգիստ, նորմալ բան ա, ուղղակի վերևի մասը ոնց դնում ենք չկար, բայց կողքը լրիվ ուրիշ բան էր։ Ստե չկա վերև, որովհետև մենք խառնում էինք հարկերը ու չէինք կարող գայինք ստե։ Եթե պետք էր լինում էս հարկ։ Ես գյուղապետին ասել եմ, իրան մի քիչ օգնել եմ ես, ու ինքը ստեղ բան ա սարքել, սենց աստիճաններ, էս ա ստե նախ ա, միշտ կանգնում։ Ու ստեղից կարող ենք արդեն բարձրանանք։ Ստե գալ ենք ու ստից բարձրանում ենք, վերջ։ Հեսա այն մի հատիկն էլ, ժողովուրդ, եկեք էս էլ տանենք, այնտեղ դնենք։ Այնտեղ մի հատիկ ջարդվել էր, հեսա, ահա։ Ու սենց, եթե մենք հիմա բարձրանանք ամենավերև, կամ կուզենանք ստեղ, կամ կգնանք այնտեղ։ Կամ էլ գանք ստեղ, եթե չուզենանք էս հարկում։ Ու ես արդեն երկար ժամանակ էր ինչ խաղում էի, բան էի անում, ստեղ գոյատևում էի, ու ես մեր մերին ասել եմ, որ ինքը ինձ թողի, ես էս կենդանիների համար էս տեղերը դզեմ, հեսա տեսեք, օրինակ, ստեղ ժիտելները սենց են սարքել, հիմա գնանք մի հատ գյուղապետի մոտ, հարցնենք, ասենք որտեղ ա, մի հատ մեր ագարոզներն էլ երթեցը պետք է անենք, բայց լավ չի աճե, չէ՞։ Թող մնա, այսօր էլ թող մնա, հետո լավ կաճի, ամբողջությամբ նոր կհավաքենք։ Եկենք։ Գյուղապետի մոտ էլ էր փոփոխություն եղել, պրոստը ես մոռացել էի ասեի, սոնա ժիտելն է էս։ Տուկ, տուկ, գյուղապետ, գյուղապետ, էլ լսի, էն զաբորները որտե՞ղ ա, էն որ պետք ա կենդանիների համար, հենա, էն կենդանիների համար որ պետք ա այդ զաբորներից տուն սարքեի, էդ որտե՞ղ ես դրել, մեկ էլ ասա, իզումռուդներն էլ էդ որտե՞ղ ա, էն որ մի հատ սնդուկ կար, դրանից էի միշտ վերցնում, այդտեղ ա։ Լավ ա, պրոստ գյուղապետ ջան։ Տեսնենք։ Ստեից եմ ես վերցրել, եկեք նայենք, հեսա սնդուկը։ Հեսա 5 հատ իզումռուդ, 32 հատ էլ սես բան։ Էն մնացածն էլ ես էի դե դրել։ Եկեք հələ որ 5 հատ իզումռուդը թողենք։ Օ, արդեն գիշեր է, դե։ Լավ, էս արդեն մյուս օրը կանենք։ Հիմա եկեք գնանք։ Տենաս այն հիմքում սաղ նորմալ ա, ամենաներքևը։ Էս խի ա քանդվում։ Կարող ա ներքևից ինչ-որ բան ա եղել, քանդվում ա անդհատ։ Հեսա կգնանք, ժողովուրդ, էս խի ա եկե ստե պարկե։ Ես ուր դե քնեմ, բաջաջ։ Էսի ա մահճակալն ա, էսի մահճակալն ա։ Ինչ ա, էստե քնեմ։ Վայ, վայ, հել, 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 ստոպ, հել։ Ես սրա կողը չեմ քնի։ Ես սրա տեղերի մեջ էլ չեմ քնի։ Հել, էլի։ Հել։ Այսի ուրիշ բան։ Մենք նորմալ կքնենք։ Լավ, մի նեղացիր։ Դու երկրորդ հարկում ես էս լիշտո քնում։ Ես եմ ստե քնում։ Ուզում ես փոխվենք։ Փոխվենք, էլի։ Լավ, դու գիտես։ Ուրեմն երկրորդ հարկը իմն է։ Դզեք։ Երկրորդ հարկը իմն է, ժողովուրդ։ Եկեք գնանք մի հատ էլի սարքենք։ Համ էլ մի հատ հիմքն էլ եկեք տենանք։ Էսի չա։ Հեսա ամբողջ պրոբլեմը։ Նախ էլ մի հատ ստե նայեք, էս ամեն վայրկյան կարա բլի։ Ու էս ի՞նչ դռներ են։ Ես վախենում եմ, բայց բացեմ։ Շուտ բացենք, թե չէ։ Բացեմ գյուղապետին ասեմ։ Չէ, լավ չէ, ելեք մի հատ բացենք մենք։ Սունդուկը։ Կարող է սունդուկը բացեմ ու տրաքեմ հələ։ Մի հատ նայում ենք։ Չէ, այդ սունդուկների մոտ ստե կարմիր բան կա, եկեք բացում ենք։ Հա որ տրաքենք։ Լավ, եկեք դռները փակենք։ Եկեք դռները փակենք։ Դզից։ Էս ումն էր, բայց 18 իզումրուդ, ժողովուրդ, դու պատկերացնում եք։ Մենք ստեղ ոչ մի բան էլ չենք տեսել։ Հես անընդհատ բլում է էլի վերևից։ Արա, հիմա արժե ստանալ այդ գյուղապետին, թե չէ, ժողովուրդ։ Ինձ թվում է, որ չէ։ Իմն է, ես եմ գտել։ Չենք տանի, ժողովուրդ, ես եմ գտել, ուրեմն իմն է։ Այս բլոկներն էլ իմիջիայլոց, եթե գիտեք, խանգարում են այս մեր կենդանիներին, որովհետև այս մեր կենդանիները կարան հննել, որ ներով փախնեն այս բլոկներից։ Ես դասավոր եմ այստեղում։ Ժող, բայց այս 18 իզումրուդ է, ի՞նչ անենք։ Էս մերն է, հիմա ինչ, չեմ հասկանում ես։ Կամ ով է вообще բերել դրել տեղ։ Լավ էր նայեցինք։ Այս մեկն էլ խոզուկ ստեղ թողնի քո մոտ։ Չենք տանելու, ես չեմ տանելու տամ։ Իսկ եթե ասի, որ դու ես գտել, որ դու ես բան արել, ու վերցրել 18 իզումրուդը, որ արդեն ուզում ես տուն առնես։ Աննաժից էլ դու տեղի ես մտել։ Հեն։ Այդ պահին ինչ ասենք, որ ասես։ Ասենք գտել եմ, ասենք ես իմ հետ ունեի, բայց մոռացել էի։ Հա, ասեմ ես իմ հետ այն վաղվանից ունեի, բերել էի այն գյուղից, բայց մոռացել էի։ Ինվենտարիս մեջ էլ չէի նայել։ Հա, տես, կասեմ, всё։ Էն վերևի տունը հիմա ես կարամ առնեմ։ Օ, թե թանկ են կուզնիցան առնենք։ Էն կուզնիցան 10 անգամ ավելի լավն էր, բայց ինը շատ լավն էր էն կուզնիցան։ Լավ, հələ եկեք մի քիչ արագի մեջ էս բաները դնենք, զաբորները։ Մենք հասկանանք որտեղ էլ չկա, նենց ասել չկա։ Դնում ենք, էս էլ ենք ջարդում։ Մեզ կխանգարի։ Կենդանիներն էլի մեզ չէ։ Ու հաջորդ սերիայում էլ արդեն կասենք կենդանիների հետ ոնց բերենք, կամ մենք պետք է բերենք, թե ինչ անենք։ Ես մեկ էլ մի բան չեմ հասկանում, այս գյուղից չենք կարա հելնենք ընդհանրապես։ Մի հատ դուռ պետք է սարքենք։ Մեր սիրուն դուռ, կասեմ ես կսարքեմ։ Ին գյուղապետն է, չնայած չէ, գյուղապետը միշտ այնտեղ է։ Չէ, էս Մարիամ ժիտելն է։ Բայց միշտ ստեղ է կայնած այդ Մարիամը, զույգն է։ Սա Սոնան է։ Սոնան ժիտելն էլ միշտ է կայնած։ Գյուղապետ, գյուղապետ, լսի, ես տարամը դրանք արեցի ու ես հիշեցի, որ իմ մոտ ես ունեմ 18 իզումրուդ։ Հեսա էս զաբորներն ա, այդ, ու վերջ։ Հիմա ես ու որտեղ դնեմ ես, Բարձրացի երկրորդ հարկ և այնտեղ դիր։ Գյուղապետ, այդ ձենիդ հետ էդ ի՞նչ ա եղել։ Չգիտեմ։ Հնդզվեց ոնց որ գյուղապետ։ Լավ, տար ու երկրորդ հարկում դիր, այնտեղից էլ իզումրուդներդ վերցրա ու արի ինձ մոտ մի հատ։ Լավ։ Երկրորդ հարկ։ Այս սանդուղի մեջ էլի։ Այստեղ դնում ենք էս, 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 չէ, իմ թուրն էր էս։ Այս 5 հատ իզումրուդն մեզ ենք վերցնում։ 23 հատ իզումրուդ, էլի 25։ Գյուղապետ, ի՞նչ ա եղել, ասա, ես հիմա 23 հատ իզումրուդ ունեմ։ Բա այն երեքը ի՞նչ ես արել։ Դրանք տվել եմ Արթուրից էլի, որ ինձ մի քանի օր էլ թողի մնամ, ես ընդեղ դեռ։ Լավ, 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 հիմա կասեմ ինչ անես։ Ուրեմն նայ, էն տունը, որը դու էիր ուզում հենց էն ամենասկզբից, էդ արժի 25 իզումրուդ։ Քեզ կարամ զեղչանեմ և տամ, բայց կա ավելի գեղեցիկ տուն Կուզնեցան։ Կուզես էդ, թե էն։ Գյուղապետ, լսի, էն տունն էլ ա լավը, բայց ես կուզեմ էն Կուզնեցան։ Որ ընտրենք։ Էս։ Ես ուզում եմ Կուզնեցան, գյուղապետ, որտեվ էդ գյուղին ավելի մոտ ա, հենց կենտրոնում ա, այսինքն վերևում ա։ Ի՞նչ արժի Կուզնեցան։ Կուզնեցան արժի մի ստակ, բայց քեզ 32 իզումրուդով կտամ։ Ի՞նչ անենք։ Կարող ա ժիտելներից մի քիչ իզումրուդ ուզեմ, էն Կուզնեցան վերցնեմ, հետո կտամ իրանց։ Չգիտեմ, դե դու էդ գիտես, գնա ու որոշ ինչ ես անում։ Լավ, լավ։ Ժիտել, ժիտել, որ խնդրեմ, պարտքով մի 10 իզումրուդ տաս։ Չէ, գնա այստեղից։ Շկոպիտ է։ Արփի ժիտելից կարող ա ուզեմ։ Խրեմ, արդեն ամոթ կլինի իրանից ուզեմ։ Չէ՞ որ իզումրուդն իրանից ուզում եմ։ Ի՞նչ ա պետք։ Ոչ մի բան։ Անհարմար ա, բայց ստեղ։ Ժող, երբ թե էս տունը վերցնենք։ Ուր ա։ Էս էս տունն ա, չէ՞։ Չէ, էս զբաղված է, Արմենի տունն ա։ Բա իմ տունը ո՞րն ա։ Արմեն, էն ազատ տունը էս էր։ Վահակ ժիտել, դու խի՞ ես եկել էս տանը մնում։ Հը՞։ Գնա դուրս, չէ՞ գյուղապետին կասեմ։ Էս էս տունն ա, բայց այն էի ես ուզում, հələ վազանք նրա մոտ։ Սա լուսամուտ բան չկա, գցենք մեզ։ Ո՞ր տունն էր, բայց չեմ տեսել։ Հես այս տունն էր, հա։ Եկեք մի հատ ներսից նայենք։ Ոյ, շատ սիրուն ա։ Չէ, ես եմ եթում առնեմ հենց հիմա։ Չէ, շատ մեծ ու սիրուն տուն ա, բայց ես խոսք եմ տալիս, սրանից հետո լինելու ա արդեն բանը, Կուզնիցան։ Ես պետք ա մի ստակ իզումրուդ հավաքեմ, որ հասնեմ էն Կուզնիցանը առնեմ։ Իսկ եթե ես մի ստակ իզումրուդ պարտքով վերցնեմ, ինքը ասեց կես ստակով կտամ, չէ, բայց իսկ եթե վերցնեմ, հետո տամ իրան այդ փողը։ Լավ, եկեք էսի դնենք։ Երիկա այսքան քանդեցինք։ Ստոպ, էս իմ տունն առնել, էս չպետք ա քանդենք։ Շատ անհարմար տեղ ա դրած։ Եվ էս բլոկը։ Ես գիտեմ ինչ կանեմ։ Ժող, հիմա ինչ անենք։ Գրեք կոմենտներում ինչ անենք։ Ես էլ այն RPG էլի տունը մի քանի օր էլ կարամ մնամ։ Ես կմնամ այնտեղ ևս մի 5 օր, փող կհավաքեմ։ Էս կուզնիցան էս մի հատ գյուղապետին ասենք։ Ես հասկացա ինչ եմ անում։ Գյուղապետ, լսի, այն կուզնիցան որ կար, էդ ինձ կեսակով կտար, չէ՞։ Հա։ Ուրեմն լսի, էդ ես թող մնամ մի քիչ ուշ կառնեմ, բայց որ էլ ինչ որ մարդիկ գան, ասեն ուզում ենք առնենք, ասա հələ որ պատրաստ չէ էդ կուզնիցան։ Մի բան խաբի, չգիտեմ, ես քեզ կես տակ իզումրուդը հեսա մի երկու օրից կբերեմ։ Լավ։ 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 Ապրես շատ, գյուղապետ ջան։ Մեկ էլ, գյուղապետ, որ խնդրեմ, ինձ պարտքով 10 իզումրուդ կարաս տաս։ Վաղը արի կտամ։ Լավ։ Ապրես շատ։ Եկեք մի քիչ էլ են RPG-ից էլից, պարկովի իզումրուդ ունենք, ուզենք, ունենք, պարկովի իզումրուդ մի քիչ իրանից ուզենք, որտեվ արդեն մեզ պետք է գալու։ RPG-ից էլ, լսի, որ խնդրեմ քեզ, ինձ կարաս մի երեք իզումրուդ պարտքով տաս, ուղղակի շատ է էլի պետք, թազա տուն եմ ինձ ուզում առնեմ։ Բայց դու հլի իմ տանն ես ապրում։ Հա, կներես շատ, բայց հենց հարստանամ, արդեն քեզ 10 իզումրուդ կտամ։ Լավ, գնա երկրորդ հարկեն քո դրած իզումրուդները վերցրա, հələ չեմ վերցրել։ Լավ։ Երկրորդ հարկները իմն էր, չէ՞։ Էս է, եվս երեք իզումրուդ, 26 իզումրուդ արդեն ունենք, 10 իզումրուդ էլ որ իմ գյուղապետը տա, 26 գումարած 10, 36 իզումրուդ ժողովուրդ կունենանք մենք, ու ես կգնամ ու կառնեմ այդ գյուղապետից այդ տունը։ Այսօրվա համար այսքանը, ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտման համար, ցտեսություն, այսօրվա օրը շատ լավն էր, ինձ թվում է։